Բարև ձեզ, Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով, Արեմեդյան Հայաստանի չեզոքությունը և ՆԱՏՕ-ն։ Հունիսի 9-ին տեղի ունենացել հարցերը մեր պատասխանները Արեմեդյան Հայաստան խորաքիրով առցանց գիտաժողով։ 605-ամյա Արմաշի հայկական վանքը լքված և անմխիթար վիճակի մեջ է։ Թուրքիայի ձրակիրները բարձեն անգծանգանա վերագենթանացնել Օսմանյան գայստրությունը։ Բայդենն ու Էրդողանը ՆԱՏՕ-ի քաղաքնաժողովի շրջանագին կքննարկեն Արցախի հիմնախնդիրը։ Մարդիրոս Խերանյանի կողմէ պատրաստված Ուիլսոնյան Հայաստանի քարտեզը նորոգվեր է։ Արեմեդյան Հայաստանի դուշպայի քաղաքապետարանը կազմակերպած է քորքակորձության դասընթացներ։ Հարցազրույց Շուշի քաղաքի պատմության թանգարանի տնօրեն Աշոտ Հարությունյանի հետ։ Ցեզի կներկայացնենք Արեմեդյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյանի վերլուծականը։ 2011 թվականի մարտի 29-ին միջազգային իրավունքի համաձայն ազգային խորհուրդ և Արեմեդյան Հայաստանի կառավարությունը հայտարարած է ռազմական, թրական և մշտական չեզոքություն Արեմեդյան Հայաստանի ամբողջ տարածքի վրա։ Այս հայտարարությունը կվերաբերվի ոչ միայն աքսորված հայերուն, այլև Ուիլսոնի իրավարար վճիրով սահմանված Արեմեդյան Հայաստանի տարածքին մեջ ապրող հայերուն։ Մինչդեռ Երևանեն Արարատ լերանը նայելու ժամանակ վաղեմի ընկերներս մեկը ասավ. «Գտեսնես Արարատ լերի լանչին լույսերը, այնտեղ ՆԱՏՕ-ի ռազմաբազան է»։ Ուստի ես փորձեցի ավելին իմանալ, թե արդյոք ՆԱՏՕ-ն ռազմաբազա դեղագայած է Թուրքիայի կողմէ բռնազավթված Արեմեդյան Հայաստանի տարածքին։ Խոսելով ՆԱՏՕ-ի մասին, եկեք հասկանանք, թե ինչ է ՆԱՏՕ-ն և որոնք են վերջերս հիմնական սկզբունքները։ Հյուսիսատլանտյան դաշինքի գազմագերբությունը հիմնադրվել է 1949 թվականին, որուն անդամակցած են 30 երկիր, որոնց 27-ը եվրոպական են, 2-ը հյուսիսամերիկյան։ Հիմնված է հավաքական անվտանգության և պաշտպանության, բարդականություններու իրականացման, ճգնաժամերու կառավարման և հատկապես ահապեկչության թեմ պայքարի սկզբունքի վրա։ Ինչ կվերաբերվի Թուրքիայի մեջ ՆԱՏՕ-ի ռազմաբազաներուն, ապա անոնք երկուքն են, ինչի լիքն ու գուրեջիքը։ Գուրեջիքի բազային մեջ տեղակայված է նախազգուշական ռադար, որուն հրթիրային պաշտպանության նպատակով գիրառած է ՆԱՏՕ-ն։ Ինչ կվերաբերվի ինջիրլիկին, ապա այն կառավարված է Ամերիկա Միացյալ Նահանգներու ռազմաութային ուժերու կողմէ, որտեղ կբահվի Ամերիկա Միացյալ Նահանգներու ՆԱՏՕ-ին դրամատրած B-61 ձևի միջուկային ռումբեր։ Հետևաբար Թուրքիայի կողմէ բռնազավթված Արեմեդյան Հայաստանի տարածքին մեջ ՆԱՏՕ-ի հենագետեր չգան, սույն իրավական պատճառը հաշվի առնելով Ամերիկա Միացյալ Նահանգները երբեք չէ վավերացուցած Լոզանի պայմանագիրը։ Ամբողջական հոդվածը հասանելի է մեր գայքին։ Հունիսի 9-ին Արեմեդյան Հայաստանի խորհրդարանն ու Արեմեդյան Հայաստանի Հանրապետության հյուպատոս դոկտոր Գիլերմո Գարամանյանը կներկայացնեն ձեր հարցերը մեր պատասխանները Արեմեդյան Հայաստան խորաքիրով առցանց գիտաժողովը։ Գիտաժողովը տեղի ունենա առցանց Zoom հարթակով Լատինական Ամերիկայի և Սպանախոս շրջանագի համար, սկիզբ Արգենտինայի ժամանակով 7:30-ին։ Ինչպես կփոխանցի Էրմենի Հաբեր լրատվական գործակալությունը Իզմիտի շրջանի մեջ գտնվող 609-ամյա Արմաշի չարխապան Սուրբ Աստվածածին հայկական վանքը լքված ու անմխիթար վիճակի մեջ է։ Աղյուսաշեն վանքի տարածքին մեջ, որտեղ 1889 թվականներուն կառուցվել է թբրադուն, այսօր գիսավեր է և ամբողջովին խոտերով ծածկված։ Բացի այդ, տեղի բնակիչները վանքի ողջ տարածքը աղբավայրի վերաձերեն։ Չնայած այս ամենին, բնակիչները կցանկանան վերականգնել վանական համալիրը և այն վերաձել զբոսաշրջային կետրոնի։ Անոնք այդ հարցով թիմերեն Քոջայելի քաղաքապետարան, Ակմեշեի քյուղաբեդի խոսքով Արմաշի թբրադունը Թուրքիայի ամենահին թբրադուներեն մեկն է։ Ակմեշեի գործարարներն մեկի մեկնաբանության վանքի տարածքին մեջ վերականգնման աշխատանքները սկսած են, բայց ետքը որոշ պատճառներով դադարեցվել են։ Հիշեցնենք, որ Արմաշի չարխապան Սուրբ Աստվածածին հայկական վանքը հիմնադրվել է 1416 թվականին, մինչ Արմաշ քյուղի հիմնվիլը բնակավայրը եղած է հույնափնակ։ 1416 թվականին հույները հրթեհած և լքած են այն, և այդտեղ հաստատված են Մարաշեն քաղտաձու հարևանությամբ ապաստանած հայերը։ Դեղանունը Մարաշի դարափոխված վերացայնությունն է, Արմաշի չարխապան Սուրբ Աստվածածին վանքը եղած է նաև քրչության կետրոն։ Թուրքիան կշարունակի խախտել Իրաքի ինքնիշխանությունը հարձակվելով հարավային Քուրդիստանի վրա, այդ տեղի ունենա Իրաքի և Բաշուրի կառավարություններու լռության ֆոնին։ Այս առնչությամբ իրաքցի քրող և լրակրող Շամ Խիջաբրը ասաց է հետևյալը. Թուրքիայի ծրագիրները բարձեն, անգծանգանա վերագենթանացնել Օսմանյան գայստրությունը, անոր քաղաքային հավականությունները անսահման են։ Թուրքական բռնազավթիչ պետությունը կշարունակի օկուպացիայի միջոցով փորձել ընդլայնել իր կողմէ վերահսկվող տարածքները։ Այսպիսով ապրիլի 23-ին սկսած Թուրքիան կհարձակվի հարավային Քուրդիստանի շրջաններուն վրա։ Ուրիշի հողերն իր ցերկերու մեջ վերցնելու չափազանց մեծանգությունը կստի Էրդողանին փածահայտ խախտել միջազգային պայմանագրերը, այդ թվին Մոսկվայի հետ։
Թուրքիան աբորինի գերբով կներարեց Սուրիայի քրավյալ տարածքները իր գազմին։ Անկարայի կողմը վերահսկվող սուրիական Իդլիբ նահանգին մեջ Թուրքիայի զինված ուժերը սկսած են ձևավորել տեղական իշխանություններ։ Դվյալ շրջանին սուրիական անձնակիրները կփոխվին թուրքականի։ Այդ թույլտվուտը Իդլիբը ներառել Թուրքիայի գազմին։ Վերլուծապաններու կարծիքով Սուրիայի հյուսիսին և հյուսիսարևմտյան հատվածները մոտավակային կգցվին Թուրքիային։ Օսմանյան գայսրությունը վերակենդանացնելու Էրդողանի բացահայտ ցանկությունը ոչ մեկին լավ բան չի դար։ Իրավիճակը Արցախի մեջ ներառված է այն հարցերու ցանկին, որոնք Միացյալ Նահանգներու նախագահ Ջո Բայդենը և Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը կքննարկեն ՆԱՏՕ-ի քաղաքնաժողովի շրջանագին նախադեպված իրենց հանդիպման ընթացքին։ Երկու առաջնորդները կունենան լայն և ընդգրկուն օրակարգ դարաձաշրջանային խնդիրներու վերաբերյալ, ինչպիսին են Արևելյան Միջերկրականը, Սուրիան, Իրանը, Արցախը։ Երեկ կայացած ճեպազրույցի ժամանակ ասաց է Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանը։ Ան նշած է, որ Բայդենը լավ կճանչնա Էրդողանին, և երկու երկիրներու ղեկավարները հույս ունին օգտագործել այս հնարավորությունը անդրադառնալու հարաբերություններու բոլոր կողմերուն։ Հյուսիսատլանտյան դաշինքի քաղաքնաժողովը Բրյուսելի մեջ կկայանա հունիսի 14-ին։ ՀՀ-ի հիմնադրամի փոխտնօրեն Ռաֆիկ Քորթոսյանը Facebook-յան իր էջին դիսված է հետևյալ քրարումով. Մասաչուսեթս նահանգի 8-րդ թաուն քաղաքի հայրենիք ամսագիրի շենքին մեջ բահվող 1922 թվականին Մարտիրոս Խերանյանի կողմէ պատրաստված Վիլսոնյան Հայաստանի քարտեզը, որը հայագիտական և քաղաքական մեծարժեք կներկայացնէ նոր օկվերէ։ Շնորհակալություն ծրագիրի նախաձեռնողներուն և օժանդակողներուն։ Արևմտյան Հայաստանի Վան նահանգի Դուշբայի քաղաքապետարանը անապահով կանանց համար կազմակերպել է քորքագործության և գարպետագործության դասընթացներ, որը շնորհիվ կշարունակվի հազարամյա պատմություն ունեցող խնամքով հյուսվող այս ծերակորձ աշխատանքի ավանդույթը։ Այս մասնակցությունը հայկական ոճով արհեստ է, որը հասած է մեզի անտիկ ժամանակներեն։ Մասնավորապես այս էր հայկանանց գլխավոր մասնակցությունը, հայկանանց աչքի լույսի և ցերկի վարպետության շնորհիվ հյուսված անտիկ քորքերն ու գարբետները զարդարերեն չկեղ առանձնատուներ ու նույնիսկ արքաներ ու բալատները։ Քորքագործությունը հասած է մինչև այսօր և զարգացած է։ Այս աշխատանքի գաղտնիքներն ու նրբությունները, որոնք փոխանցված են սերունդ թե սերունդ, թերկբաբանվին, իսկ վարպետներու և գործարարներու համար կհանդիսանան որպես եկամուտի աղբյուր։ Քորքագործության և գարպետագործության դասընթացները, որոնք որոշ ժամանակ փակված էին համաճարակի պատճառով, հունիսի 1-ին վերապացվել են բաբանելով համաճարակային կանոնները։ Western Armenia TV-ի եթերով Շուշի քաղաքի պատմության թանգարանի տնօրեն Աշոտ Հարությունյանը անդրադարձավ Ադրբեջանի կողմէ քրավված տարածքներու մեջ մնացած պատմամշակութային արժեքներուն, անոնց պատմական նշանակությանը։ Խոսեցավ այն մասին, թե ինչու թանգարանի մեջ տեղի չէ ունեցած էվակուացիա և ինչու չի կարողացան թանգարանի կարևոր և պատմական իրերը դուրս հանել թանգարանեն։ Մանրամասն ներկայացուց Սուրբ Ղազանչեցոց եկեղեցվոյ շուրջ ծավալվող իրադարձությունները ռմբակոծվել են մինչև ադրբեջանցիներու կողմէ վերանորոգման աշխատանքներու իրականացում և ադրբեջանական քարոզչություն։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Սահակ Սահակյանի կատարողությամբ Մայրամուտի չավստեղ ձագործությունը։ Մայրամուտի չդատարեց կրիվը նահավոր, բացվեց արշալույս անհույս սա Դեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։